Edgar Ferdinand Khazaryan-ը ծնվել է 1975 թվականի հոկտեմբերի 20-ին Վայոցյան մարզի Վայոց քաղաքում։ Դպրոցն ավարտելուց հետո Ղազարյանը հետագաղթությունը շարունակել է պետական բնակավայրական համալսարանում և կառավարման ֆակուլտետի կառավարման մասնագիտության 1998 թվականին։ 1998 թվականին նա շարունակել է նպետական կրթություն ասպիրանտուրայում, որն ավարտել է ժամկետից շուտ, պաշտպանելով տեխնատվական ատենախոսություն տեղական ինքնակառավարման համակարգի զարգացման ուղղությունները Հայաստանի Հանրապետությունում թեմայով, ստանալով տնտեսագիտության տեխնատվի գիտական աստիճան։ Ավելի ուշ 2005 թվականին Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի գիտական խորհուրդը Ղազարյանին շնորհել է դոցենտի գիտական կոչում տնտեսագիտության մասնագիտությամբ։ Ես ընդունում եմ անպահովոր լրություն դարձություն։ Այդ պահին Էդգար Ղազարյանը սովորում է Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի գիտակրթական միջազգային կենտրոնում, իրավագիտություն, մասնագիտության մագիստրատուրայում, երազանց առաջադիմությամբ։ Ակադեմիական կրթությունից բացի նա ընդգրկված է եղել նաև ոչ ակադեմիական շարունակական կրթության բազմաթիվ ծրագրերում և վերապատրաստման դասընթացներում։ Այս առաջադրման մասով ցանկանայի առանձնացնել նրանցից միայն երկուսը՝ Եվրոպայի խորհրդի քաղաքական դասընթացները Երևանյան դպրոցը 2006-2008 թվականներին Երևան և Ստրասբուրգ, և քաղաքական դասընթացների Մոսկվայի դպրոցը 2009-2010 թվական։ Ի դեպ, կդետում որի շրջանավարտն եմ նաև ես, Էդգար Ղազարյանը երկար ժամանակ հրավիրվել է նաև որպես դասախոս փորձագետ։ ԿԴԵՏ ծրագրի շրջանակներում Ղազարյանը Ֆրանսիայում, Փարիզում, Ստրասբուրգում, Շվեդիայում, Հունգարիայում և Դաստանում մասնակցել է քաղաքական դասընթացների, դպրոցների, տարածաշրջանային երկրների, երկխոսության համատեղ սեմինարին և ծրագրերին։ Տեղական ինքնակառավարման հանրային ծառայության ակադեմիական կրթության զարգացման ծրագրերով Ղազարյանը ուսումնական այցերի շրջանակներում եղել է ԱՄՆ-ում, Չեխիայում, Դանիայում, Լիտվայում, Էստոնիայում և Վրաստանում և այլ երկրներում։ 98 թվականից 2001 թվականին նա որպես քաղաքացական ծառայ աշխատել է կառավարության աշխատակազմում, տարածքային կառավարման նախարարի աշխատակազմում, այնուհետև տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման հարցերի վարչությունում որպես առաջապահ, այնուհետև գլխավոր մասնակից։ 2000-2001 թվականին աշխատանքային հրավեր է ստացել Եվրոպական միության 10-ից աջակցություն քաղաքացիական ծառայության բարեփոխումների ծրագրում, հանդիսանալով որպես կառուցվածքային բարեփոխումների փորձագետ։ 2001-2002 թվականներին նա վերստենք ներառվել է կառավարության աշխատակազմ և նշանակվել տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման հարցերի վարչության պետի տեղակալ այդ պաշտոնում։ Այդ ժամանակահատվածում Թափուր եղել վարչության պետի պաշտոնի և հիմնական պատասխանատվությունը իրականացրել է փոխնախարարի համակարգով։ 2002 թվականին Էդգար Ղազարյանը աշխատանքի անցել մարզավոր ոլորտում, Ջերմուկու ՊԳ-ում, որտեղ աշխատել է մինչև 2007 թվականը, զբաղեցնելով մարքետինգի գծով տնօրենի, այնուհետև ընկերության բիզնես խորհրդատուի պաշտոնները։ Աշխատանքային գործունեության ողջ ընթացքում Ղազարյանը դասավանդել է Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանում և այլ ուսումնական հաստատություններում։ Հաշվի առնելով նրա փորձառությունը, 2008 թվականին նրան առաջարկվել է ղեկավարել Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի նոր հիմնադրվածի հիմնադրի մասնաճյուղը, զբաղեցնելով տնօրենի պաշտոնը։ Մինչև 2011 թվականը Ղազարյանն այդ պաշտոնում հաղթահարել է մասնաճյուղի հիմնադրման կայացման ողջ դժվարությունները և 11 թվականին Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի գիտական խորհրդի որոշմամբ ընտրվել է այդ համալսարանի ամենամեծ կառավարման ֆակուլտետի դեկանի պաշտոնում, որտեղ աշխատել է մինչև 2012 թվականը։ 2008-2012 թվականներին ընդգրկված է եղել Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի գիտական խորհրդի և ռեկտորատի կազմում։ 2012 թվականին Հայաստանի կառավարության որոշմամբ Էդգար Ղազարյանը նշանակվել է Վայոցյանի մարզպետի պաշտոնում։ Նրա պաշտոնավարման շրջանում տարածաշրջանային և տեղական համագործակցության ուշադրել են ստորագրվել տարբեր երկրների և մարզերի միջև։ Դերևս այս պատճառով Ղազարյանին առաջարկվել է հետագա աշխատանքը շարունակել անելության ոլորտում 2014 թվականին նշանակվելով Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանի պաշտոնում մինչև 2018 թվականը։ Նրա պաշտոնավարման շրջանում Երևանի խորհրդարանը պատվերացրել է Հայաստան-Եվրամիություն խորը ընդհանրապես համապարփակ գործունեության մասին համաձայն եկիրը, խորհրդարանի երկու պալատներում պատվերացումն իրականացվել է միաձայն,
Լեհաստանի խորհրդանի երկու պալատները 2017 թվականին ընդունել են Լեհաստանի հայ համայնքի դերն արժևորող հատուկ բանաձևով, որով Լեհաստանն աշխարհում միակ երկիրն է դարձել, որ գնահատել է հայերի դերն իր կյանքում խորհրդանի մակարդակը։ 2019-20 թվականներին Էդգար Ղազարյանը պաշտոնավարել է սահմանադրական դատարանում որպես աշխատակազմի ղեկավար։ Դա համընկել է սահմանադրական դատարանի համար ամենավերջնորոշ ժամանակաշրջանի հետ, որտեղ աշխատակազմի ղեկավարից պահանջվել է ոչ միայն կազմակերպչական, այլև քաղաքացիական հատուկ ունակություններ և կեցված։ Սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավարի պաշտոնից Էդգար Ղազարյանի հեռացումը նրա կողմից վիճարկվել է դատական կարգով։ Քաղաքական պատճառներով պաշտոնից ազատված Ղազարյանին հնարավորություն չի տրվել աշխատել որևէ ոլորտում ակադեմիական հաստատություններում նույնիսկ 2021 թվականին նրան հնարավորություն չի տրվել ընտրվել Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի կառավարման ամբիոնի դոցենտի պաշտոնում 2022-23 թվականին ուսումնական տարվան ընդառաջ դադարեցվել է համագործակցությունը Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանում, այնպես էլ Հայաստանի պետական կառավարման ակադեմիայում։ Հարկ է նկատել, որ Էդգար Ղազարյանը հանդիսանում է Հայաստանում տեղական ինքնակառավարման հարցերով լավագույն փորձագետներից մեկը։ Տարբեր աշխատանքների զուգահեռ նա համագործակցել է Հայաստանում գործունեություն ծավալող բազմաթիվ միջազգային կազմակերպությունների, գերմանական միջազգային համագործակցության կազմակերպության, ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության, Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի միացյալ թագավորման զարգացման ծրագրի, ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի, Համաշխարհային բանկի, Երևանյան գրասենյակի, Եվրոպայի խորհրդի, Եվրոպական միության և ինչպես նաև այդ ոլորտի բազմաթիվ հասարակական կազմակերպությունների և ուսումնագիտական հաստատությունների հետ։ Էդգար Ղազարյանը 30-ից ավելի գիտական հրապարակումների, մենագրությունների, գրքեր, ուսումնական ձեռնարկներ, հոդվածներ և այլն հեղինակ և համատեղ։ Նրանք հիմնականում վերաբերում են տեղական ինքնակառավարմանը, տարածքային կառավարմանը, մասնակցային ժողովրդավարությանը և այլ հյութերին։ Աշխատանքի ընթացքում Էդգար Ղազարյանի գործունեությունը մշտապես գնահատվել է և հասարակական տարբեր պարգևներով արժևորվել։ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի և հետնորի մասնաճյուղի տնօրենի պաշտոնում, որպես տեղական ինքնակառավարման համակարգի փորձառու մասնագետ, կատարած աշխատանքի համար պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության նախագահի շնորհակալագրով, Վայոց Ձորի Մարզպետի պաշտոնում պաշտոնավարման ժամանակաշրջանում և նրա արդյունքներով նա պարգևատրվել է պետական պարգևով Հայաստանի հայրենիքին ծառայության մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի մեդալով։ Ղազարյանը պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության բարձրագույն գերատեսչական պարգևով մարշալ Ղազարյան մեդալով, ինչպես նաև պաշտպանության նախարարության զինված ուժերի 4-րդ բանակային կորպուսի շնորհակալագրերով։ Էդգար Ղազարյանը պարգևատրվել է նաև Հայաստանի Թատերական գործիչների միության ոսկե մեդալով մարդու թատերական կյանքը աշխուժացնելու համար, դեռ Հայաստանի Արծիվ մեդալով, Հայաստանի երկրափակ շքանշանով։ Գերակ ինտերնեշնալ կազմակերպության կողմից ողջ Հայաստանում իրականացված սոցիոլոգական հարցումների հիմնով վրա 2014 թվականին ծառայել է տարվա մարզպետ, պարգևատրվելով հանրային պարգևնիշան։ Լեհաստանում Հայաստանի դեսպանի պաշտոնում աշխատանքի ընթացքում դրա և դրա արդյունքներով նա պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի բարձրագույն պարգևով Աժը պատվով մեդալով, Լեհաստանի պետական համալսարանի ոսկե մեդալով, Հայաստանի արտահանողների միության ոսկե մեդալով, Հայաստանի անկախության թանգարանի վաստակի խաչ շքանշանով և այլն։ 2017 թվականին դեֆակտո ամսագրի կողմից Էդգար Ղազարյանը ճանաչվել է տարվա դեսպան։ Իր գործունեության ընթացքում Էդգար Ղազարյանը մշտապես ակտիվ է եղել հասարակական գործունեության իմաստով անդամակցել համայնքների ֆինանսիստների միություն, Հայ պետ ծառայողների միություն, Հայաստանում ԱՄՆ շրջանավարտների ասոցիացիա, աշխատանք և հայրենիք և այլ հասարակական կազմակերպություններ։ Իվանագիտական աշխատանքի ընթացքում Էդգար Ղազարյանի շնորհվել է Հայաստանի Հանրապետության նա Մարիենիս լեզվից բացի տիրապետում է 3 օտարտեզուների, ամուսնացած է, ունի 4 երեխա։